Բարի ուսկիշեր, հարգելի հետևորդներ կամ բարի առավոտ արդեն կարելի ասել։ Ինչպես հայտնի է, արդեն որոշակի տվյալներ կան ընտրությունների հետ կապված։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր վստահեցին իրենց ձայնը Մայր Հայաստան դաշինքին։ Իհարկե լավ կլիներ, որպեսզի ավելի բարձր մասնակցություն լիներ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ բավական լուրջ հարված հասցվել է այս իշխանությանը, նրանք, ովքեր մասնակցել են ընտրություններին։ Մենք արձանագրում ենք, որ Նիկոլ Փաշինյանը և իր ղեկավարած խմբակը չեն կարողացել իրենց ուզածը ստանալ, և հիմա կասկածելիորեն ուշանում է տվյալների հրապարակումը և ակնհայտ է, որ իրենց այսպես հարակից քույր կազմակերպության միջոցով փորձում են ինչ-որ թվեր ստանալ։ Ես ասեմ, որ մենք էլ ենք արձանագրությունները ամփոփում 475 ընտրատեղամասերի, ակնհայտ է, որ դանդաղ պրոցես է։ Մեզ համար կոնկրետ, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովի այս դանդաղ գոտությունը կասկածների տեղիք է տալիս, բայց անկախ ամեն ինչից մենք հայտարարել ենք, որ այս գործընթացը, Երևանի ավականո ընտրությունը մենք օգտագործում ենք որպես ամբողջական իշխանապողության հնարավորություն, և այդ ամբողջական իշխանապողության գործընթացի համար սա առաջին քայլն է։ Մենք կոչ ենք անում զինվել համբերությամբ, տվյալների ամփոփումից հետո մենք արդեն կկապվենք և հասարակությանը կդիմենք։ Մի բան ակնհայտ է, որ այս իշխանությունը չունի հանրային վստահություն, չունի լեգիտիմություն, և նույնիսկ այսպիսի ընտրությունների պարագայում, երբ որ կա ցածր մասնակցություն, երբ որ կա խայտառակ մակարդակի վարչական ռեսուրսների օգտագործում, երբ որ կան կեղծիքներ, իրենք չեն կարողացել իրենց առջև դրած խնդիրը լուծել։ Մենք կարծում ենք, որ կան հնարավորություններ այս գործընթացը վերածել ընդհանուր պայքարի և իշխանապողության։ Պատրաստ եղեք, և մենք այս պահին, երբ որ վերջնական ամփոփումները կունենանք, մենք էլ կհրապարակենք տվյալները և կապի մեջ կլինենք։ Այս պահին այսքանը, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովին կոչ ենք անում շատ արագ աշխատել, այսքան ցածր մասնակցության պարագայում կասկածելի է, որ իրենք չեն կարողանում ամփոփ տվյալները ներկայացնել, իրենք ուշացնում են տեղամասերի ամփոփումները, և այս ամենը չի կարող կասկածի տեղիք չտալ։ Առայժմ այսքանը, անհրաժեշտության դեպքում ցանկացած ժամի կապի դուրս կգանք, սիրելի քաղաքացիներ, և կներկայացնենք մեր տեսակետները։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։